ձեր հարցը նախարարին փոխանցեցի, որովհետեւ բոլոր հարցերը ինձ եք ուղղում եւ ոչ մի հարց չի ուղղում պարոն նախարարին, պարոն նախարարը կհամալրի իմ պատասխանը։ Այս պահին չեմ կարող շատ հստակեցումներ ասել, միանգամից ձեզ ասում եմ, բայց եթե մի փոքր փորձեմ ընդլայնել պատասխանը, կարող եմ ասել, որ արդեն մի շարք հարցեր համաձայնեցվել են Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև, որոնք այդ հարցերի շուրջ առաջ ենք գնում, եւ կա մի երկրորդ կատեգորիա, եւ կարող եմ, եթե կարող եմ այսպես արտահայտել, որ Հայաստանի հետ կարող ենք անել, որ դիտարկում եք, բացի նրանից, ինչի շուրջ արդեն համաձայնության եկել ենք։ Մենք բնականաբար այս բնագավառում երկու կողմից էլ շատ լուրջ պատասխանատվությամբ ենք գործում, որպեսզի չառաջացնենք էսկալացիաներ, գիտակցելով, որ Հայաստանի կողքին կա պայման, որը անընդհատ թշնամական գործողություններ է իրականացնում։ Շնորհակալություն Սիկին նախարար, որ որոշեցիք ինձ ևս ներգրավել պատասխան, բայց որքան հասկանում եք, մեր գործընկերները երկու տարբերակ կա, ուղղակի երկու տարբերակ ժամանակ, ես ձեզ շատ սիրում եմ, այդքան հաճախ չեմ տեսնում Հայաստանը, եւ ես նրան առաջ օգտագործել, եւ երկրորդ ինձ ընդհանրապես չեմ սիրում, կա ենթադրում երկուսներ կա, եւ իրականում դատարանում հարցին կարծում որ դիկի նախարարը ավելի քան սպառեջ պատասխան տվեց հարցի առաջին մասին, եւ չեմ պատկերացնում, թե դուք ավելի մանրամասն ինչ պատասխան եք ակնկալում։ Խոսքը Հայաստանի պաշտպանական կառավարությունների աջակցելու մասին հայկականով սահմանափակվել, և հարցի երկրորդ հատվածը, որը վստահ ենք, որ մեր գործընկերները երբևէ այդպիսի պահանջ կամ հարցադրում նույնիսկ մեր առջև չեն դրել։